Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով ադրբեջանական կողմը ներկայացնող փոխվարչապետ Շահին Մուստաֆաևի մասին ուշագրավ մանրամասներ է ներկայացնում նրա ուսուցչուհին Անուշ Ալեքսանյանը։ Այսինքն ոչ թե հայամետեր, այլ ավելի շատ խորամանկեր և իր իրական, հա, իրական էությունը փորձում էր թաքցնել, ճիշտ հասկանալ։ Իսկ ինչ երազանքներ, նպատակներ ուներ տիկին Ալեքսանյան, երբևէ կիսվել է ուսուցիչների հետ կամ նրա շարադրություններում, հա, նկատել եք նման, հա, Հայաստանի հետ։ Հայաստանի մասին մտահոգված էր զարգացումի իմանալով, քերազանի իմանալով, ոչ թե իմանալով։ Նույնիսկ նրա նաև էր պատմավոր տերևորը կարդացել էր, ընդհարման ժամանակ նշել, որ ճիշտ մենք արենք երենք, բայց դուք էլ հավատանք։ Ինչպես տիկին Ալեքսանյան ջան, չլսվեց։ Կարդացությունը։ Հա։ Իսկ Մուստաֆաևը պաշտպանում էր մոր դիրքորոշումը։ Բաժանվելիս, այսինքն երբ որ հեռանում էին, ինչ երբ որ հեռանում էին, հա, կոնկրետ Մուստաֆաևը ինչպես բաժանվեց իր ուսուցիչներից, որոշ խոստումներ, որ կգա, կտեսնի, չգիտեմ, նմանատիպ, ինչ Okay.
Հետո որևէ ձևով, որևէ կապ ընկերների կամ ուսուցիչների հետ երբևէ չի փորձել հաստատել, կամ ընկերները նրա հետ։ Ընկերները փորձել են, Գաբրիկը փորձեց խոսել, երբ արդեն գնացած էին ու արդեն ամեն ինչ այսպես ասած իր տեղը գտել էր, նաև ասել էր, որ Գաբրիկ ջան, այն կապ չպաշտպանեց, կապ բան։ Հավանաբար պաշտպանեց վախենալով, հավանաբար պատժվելուց վախենալով, ինչին։ Չպատճառաբանեց ինչու, ուղղակի ասեց, որ այլևս կապ չպահեց։ Չէ, չի պատճառաբանեց։ Ասել է պետք չի, որ տեղի մեր փոխը։ Իսկ իր քույրը Մոսկվայում դեպրում, մեր երեխաներից Մոսկվա գնացած են լինում, պատահում են, թողոցում պատահաբար, ուրախանում են, դրկախանում են, խոսում են, զրուցում են, հետո Շնորհակալ եմ, տիկին Ալեքսանյան, առողջ եղեք, լավ եղեք, միշտ։